Haşlama can, haşlama. Ինչ համով ես եւ հա, երևի թե հասկացաք, որ ես ու haşlama ենք սարքելու, բայց ոչ թե ավանդական ձևերով, որը սովորաբար քելեխներին են տալիս հոգեհանգստին, այլ այսպես մի փոքր ավելի հետաքրքիր, հա? Հելա, բոլոր ինգրեդիենտները կա, հիմա կանչեմ իմ հյուրին, բայց մինչև հյուրին կանչելը հիշեցնենք մեր հաղորդման հովանավորին, դա aryam.com կայքն է, որը միջոցով կարող եք այսպիսի լավ դուր գինիներ պատվիրել, նաև օդևի բրքողիներ, տարբեր-տարբեր բրքերից պատրաստված եւ հայկական բրենդի։ Իսկ հիմա կանչենք հյուրին ու սկսենք։ Ինչ-որ մի քիչ սոված եմ։ Անդրանիկ։ Հասեն։ Համեց։ Համեց։ Ահա տեսեք ով է իմ հյուրը։ Անդրանիկ Սարգսակյան Մանուկյան։ Չէ՞։ Բարև։ Հա, բարև։ Լավ։ Հելոք։ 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 Կարևորը հելոք, այո։ Անդրան ջան, haşlama ենք սարքելու, դա արդեն պայմանավորվել ենք։ Հա, այս կուզենայի ջարդեի, բայց գիտեմ, որ դեմ կրնես, որովհետև դու տենց ավանդական մարդ ես, լավ է, լահայան վայրին նման նստենք ու տենք, այսինքն հապ չկա, համաձայն։ Այս միսը, մեկ։ Մի վերգեն։ Ուրեմն կտրտելու ենք սող, սարքես։ Դու սողը կտրտես։ Դրա վրա կտրեմ, հա։ Հա, հեսա կտամ։ Սող, միս, նա միսը արդեն դրված է, և բիբար և պամիդոր։ Ահա, այդ եմ անելու այսօր։ Այս ամեն ինչը գրում եմ haşlama-ի մեջ։ Լավ, համաձայն եմ, համաձայն եմ, համաձայն եմ։ Գարան միսա, չէ։ Հա, բա ի՞նչ է։ Հա։ Դե գարան միսա։ Որ դանակը կուզես։ Որ մեկը, որ լավագույնն է։ Լավագույն դանակ։ Ավելի շատ մորթու քերթի դանակը։ Չէ, բայց սոխները լավ կտրվում։ Հա։ Էս դու ես քո սոխը։ Էս մաքրի, հա։ Ուհ, մաքրի։ Տանը պատրաստում ես նաեւպես։ Տանը ժամանակ առ ժամանակ, եթե ժամանակ եմ ունենում, հա, պատրաստում եմ։ Միբար մաքրի մի հատ ձև ցույց տամ, ժողովուրդ։ Այսինքն սխվում ես։ Այս։ Այսինքն ինքան լավ եմ ակրում։ Ես նոր եմ սովորել, բանը հեծանիվ եմ էլի ինձ համար։ Տեսեք այս։ Գիտեի որ ասեմ ակրում միվարը։ Հա, բայց այդ ոչ որ այդ մեր միբարների չլինի։ Որ հո Չինաստանի չեմ բերել, միբարը։ Չէ, դրա սորտ ուրի սորտ։ Հա, գիտեմ, դե իմ գիտես ինչ, սա ավելի կադրի համար սիրուն է։ Մեր միբարներից էս է, ուզում ես այս մեր միբարը։ Հաստատ կադրի համար ամեն ինչ կարելի անել, չէ։ Ամեն ինչ, այո։ Հասկացա։ Ուզում ես սա դնել։ Չէ, չէ, դարմություն չկա, միբար միբար է, ես ուղղակի այն ավանդական մեր սորտի իրական սորտերը, որ կա դրա մասին եյ ասում։ Ոնց որ կիսուրը սենի, այնպես միբարը կդրի էլի։ Իսկ տանը որ գործ անում, երկելով ես անում։ Ստացվում է մեկ-մեկ, հա։ Հա։ Հետո որ մուսան գալիս է, սկսում եմ դնդնամ։ Ուհ։ Հետո ու գործը կամ հասկաված ընթաց կանենում, որտեղ ես տարբեր։ Ինչ ես երկում սովորաբար գործ անելուց։ Տարբեր երկեր, բայց այսօր արիմ, սիրուն երկեր ենք։ Լավ։ Ես կասեմ դու դարձնես, ես կասեմ դու դարձնես։ Լավ։ Զուգ երկ էլի։ Ֆուգա էլի, բախի նման էլի տես։ Հա։ Լավ։ Գնացի։ Սարի դոշին քնաձեմ, մեջ քսքեզի տվաձեմ։ Սարի դոշին քնաձեմ, մեջ քսքեզի տվաձեմ։ Մեջ քսքեզի զարնաձեմ։ Կարոդս սարաձեմ, մեջ քսքեզի զարնաձեմ, կարոդս սարաձեմ, յարսիրոսիրոսիրոն, աչքերներ վար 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 վուն, յարսիրոսիրոսիրոն, Paro te san es garur ya siru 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 aşkın el var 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 vur ya siru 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 paro te san es garur verç ke grazim molore molore mangur
գուգամ, յարք է զամար պար գուգամ։ Մոլոր ման գուգամ, յարք է զամար պար գուգամ։ Յարք է զամար պար գուգամ, ին դու համար նաս գուգաս։ Յարք է զամար պար գուգամ, Hindu hamara nas kugas yar siru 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 aaj ke rehbar bar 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 ho yar siru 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 paro te sa es garun yar siru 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 aaj ke rehbar bar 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 ho Yar sirun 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 bar of the saes garun Seres yerke mahagir hov kezi kugam gashiro Seres inch yerke mahagir hov kezi kugam gashiro Kezi gugam gashirov Lusta ganush gishirov Tazut plus alerg Kezi gugam gashirov Lusta ganush gishirov Yar sirun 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 Aşkirin var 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 vur Yar sirun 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 Parov tesa es garun Yar sirun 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 aşkın var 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 vur Yar sirun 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 parote saez garun var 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 vur Adı lava eliyor lava. Ha. Yar o ne nara la pana? Şat! Şat! Nahan. Joğurcan, uremen kătărtețing pamidor, kătărtețing bibar, kartofil çeng lesnum, kelehi haşlama çi, çem sirum kartofil. Haskat, haskat. Es amel inçe sirum kătărtaz lesnum estek, al mi ate soh kătren, kil yes kes mok. Miate? Yes kes mok nem, ha. Es çi babar ara iç tüm. Babar ara, babar ara, çe, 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 soh mu? Ha, haskat. Soh mu ez bana, inç kanal ne elini ha. Al mi ate soh kătren, sirum darsin meçe. Mi se կտրտել տվել եմ արդեն, ասում եմ մեծ կտորը չկտրենք, հա, տես մնա վայրի ուրումը։ Չէ, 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 դե հիմա պետք է նստենք այն կոճղին, հա։ Հա, որտեղ կուզենք նստենք։ Այդ դրա այդ բանը ասա քեսը, ես կտրեմ քեսը դու էլ, ես էլ լացելու եմ։ Որը։ Ես սա է սուխ, ես քեսը քեսը։ Դու ես կտրեմ։ Չէ, ես Ա, չէ, լավ, ես կտրենք, հա։ Գլորս են։ Հա, գլոր, գլոր, հա։ Հիմա նաև գնանք այնտեղ կրակ կվառենք։ Կրակի մոտ կարելի է մի հատ երգեր դուրս եկավ, գիտես չէ։ Ես մեկը չէ, ուրիշ երգ է, հա, ուրիշ երգ է։ Դու գերգերս կողքից ֆուգա կմտնեմ, էլի։ Յարը շատ դուրդ եկավ։ Հա, հա, ինչ մեղք կստացնեմ կա։ Հատկապես աչքերը։ Բարևար։ Չի ասի որ ամենակարևոր մասը կնոջ աչքերն են, բայց աչքերը կարևոր են։ Մանավանդ որ փագում է։ Չա։ Վերջ։ Գնացինք այնտեղ։ Դեբե։ Շարի, մի շերտսող, հետո միս, հետո ովշիմ էլի, հասկացա։ Հասկացա, հասկացա, հիմա է սիրում կանի։ Կարաս չքանդես իրարից, ես կելորդ հա, չքանդեմ։ Չէ։ Դե վսյո։ Վսյո, գնացինք, հիմա միսը, խոշոր կտորները տակը դնենք։ Ես կետորի համար շատ խնդիր եղա, բայց դե ոչ։ Ոչ իշտո։ Խնդրահարույց կտոր էր։ Ես դմագն է, այն, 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 այն։ Հիմա լոլիկը։ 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 Լոլիկը գտի, սա կարմիր է, էլ ինձ էտա։ Հա։ Մի քանի ատել երե բիբար։ Արի, սկսենք համմուկներ հիմա դնդը, արդեն շարը, բանը։ Հա, բայց բիբար էլ երկու հատ այլ։ Լավ, արի, բիբար դնենք նոր։ Հավա, համաչափ կնա էլի։ Հա։ Հիմա գնացինք, ահա։
Չիրեմ, ես չափերը գիտես, չէ՞։ Հա, գիտեմ, բայց գիտես ինչ, ես օրինակ աղա համարում եմ, որ կարելի է մի քիչ քիչ լինի, կարաս դու ավելացնես։ Հա, հա։ Ոչ թե շատ լինի, հետո չգիտես ոնց փակ ասածնես։ Աղ, կարմիր բիբար։ Աղը պետք է համը պահի, էլի։ Այո։ Կարմիր բիբար։ Մարդն էլ որ անհամար լինում, ոնց որ չկարողանաս։ Ոնց որ առանց անալ, չի ասմեջ, այ անալի։ Հասկացա։ Ահա, կարմիր բիբար, սե բիբար։ Ես որ դերինա, գիտես թե։ Չէ, չգիտեմ։ Չէ, բանը։ Լավ, հիմա էլ շարի։ Էլիս, էս էլ հա։ Շևերից, լարվորի լիստ։ Սև բան բիբարն է նա։ Էս էլ բան, դապլու տերև, երկու հատ։ Եվ սև կլոր կլոր բիբարն է։ Լավ, գնացին։ Հիմա շաունակում ենք։ Հա, միս, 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 հիմա միս։ Հիմա էլի միս։ Էսի լավ միս ես։ Հո, լավ նա։ Դմակով, բանով, կարճի միս, այլի չպտի յուղոտը լնի, էլի։ Սրա ջուրը գիտես ինչ համով կլինի։ Հա, գիտեմ, գիտեմ։ Արդեն ուշ սետ մա արդեն սոված է, մի խոսա։ Մի խոսա արդեն սոված է։ Ես ամի հատ էլ երգեք, լավ կլինի։ Կարո՞ղ մի հատ էլ երգես։ Հա, երգի, երգի։ Դեսի, ես երգը լսել ես, ես մի հատ սիրուն երգ եմ, երգ ես աղես, երեխեքը դրա համար ուշները իրան չի։ Որ քո քո երկերը շատ է սաղել սիրուն։ Իդեպ այդ նոր որ երկը երկեցինք դու երգրես, հա՞։ Ժողովրդական չի, բացարձակ։ Հեղինակային երգեր։ Հեղինակային։ Երբ գյուղում էի ժամանակ առ ժամանակ մեր անասուններին տանում էի դաշտ արածացնելու, տենց մեկ-մեկ գալիս էր երգում։ Անասուն արածացնելու պետք չի գնալ գյուղ, այնքան կա քաղաքում, լիքը։ Լիքը։ Հա տենց բաներ կա։ Արոտնա քիչ ուղակի։ Վերջ, հա արոտը քիչ, հաստատ։ Հետ երկա։ Հա, հիմա էլի սերիստանի դնենք, դուք սկսի երկել դրանք ինչ-որ։ Երկե։ Էլի պամիդոր, շերտ, շերտ, շերտերով, ժողովուրդ ջան, շերտերով, գնացինք։ Յարս ասած գնա արտը վարի, վարի, գացի արտը ոտս կեպապ, քարի, քարին։ Յարս ասած գնա արտը վարի, վարի, գացի արտը ոտս կեպապ, քարին, քարին։ Ախին փոքրիկը տոտիկներին հարկավոր է, կոշի, կոշի, որին փոքրիկը տոտիկները չէ մտի, փուշի, փուշի, ախին փոքրիկը տոտիկներին հարկավոր է, կոշի, կոշի, որին փոքրիկը տոտիկները չէ մտի, փուշի, փուշի։ Յարս ասած գնա սարը, սնձի, սնձի, գացի սարը, ոտս կպավ, գնձի, գնձի։ Յարս ասած գնա սարը, սնձի, սնձի, գացի սարը, ոտս կպավ, գնձի, գնձի։ Ախին փոքրիկը տոտիկներին հարկավոր է, կոշի, կոշի, որին փոքրիկը տոտիկները էլ չէ մտի, փուշի, փուշի, ախին փոքրիկը տոտիկներին հարկավոր է, կոշի, կոշի, որին փոքրիկը տոտիկները էլ չէ մտնի, փուշի, փուշի։ Հերքա շատ եղավոր։ Չէ, հա։ Այսի, երկենք մորացած։ Արխա, արխա դու երկի։ Հա, բավո։ Ձևացեղը տեղինա, տոտիկ, տոտիկ, աչքս վերին կեղինա, տոտիկ, տոտիկ, տասուտ պլուս ալրի, տեղինա, տոտիկ, տոտիկ, աչքս վերին կեղինա, տոտիկ, տոտիկ, ախի մեն պոգնիկը տոտիկը ներին հարկավոր է, կոշիկ, կոշիկ, որին պոգնիկը տոտիկը ները էլ չէ մտի, փուշիկ, փուշիկ, ախի մեն պոգնիկը տոտիկը ներին հարկավոր է, կոշիկ, կոշիկ, որին փոքրիկը տոտիկը ները էլ չէ մտնի, փուշիկ, փուշիկ, ամանը տոտիկը, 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 փրճոտը տոտիկը, մեջքիցը տոտիկը, շատ խորոտիկ, տոտիկ, տոտիկ, ամանը տոտիկ, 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 փրճոտը տոտիկը, մեջքիցը տոտիկը, սրտիս մոտիկ, շատ խորոտիկ, տոտիկ, տոտիկ, փրճոտ տոտիկի խորոտիկը որնա չհասկացանք, երբ այ որ մեջքիդ գոդի գալի դու։ Լավ, նայ, ես գարեջուրա։ Հա, հա։ Գարեջուրը լսում ենք արդեն սիրուն, այսպես ասած, բանին, մսին եւ շերտ, շերտ շարած։ Սա մնացել է, կարելի է սա էլ դնել, չի խանգարի ամենայն դեպքում։ Չի խանգարի, հա։ Էս էլ դնենք բիբարնա։ Կարմիր եւ հասարակ բիբար, կարմիրը դե սիրուն է, դրամա ինչ երը հասարակ բիբարը գներ։ Ահա։ Լսեցին գարեջուրը։ Էս էլ այրաչափով, հա։ Հա։
Ահա։ Էլ ջուր բան չենք ավելացնում, չէ՞։ Մի քիչ ավելացնենք ջուր, որ սա դառը չդա։ Մի ռոպե։ Դե ի՞նչ։ Ջուրը մի անգամից բոյլերով կբերեմ, էլի հեսա։ Բոլ-բոլ։ Բոյլերով, բոյլեր է սա։ Բոյլեր է սա։ Բոյլեր, հա։ Ես էլ հասկացա, բոլ-բոլ։ Տաք մի անգամից։ Բայց տաք չի կարելի։ Ինչու՞։ Եփելուց ինքը կրկնում ամիսը։ Ոչ, սառը ջուրն է կրկնում միսը։ Բա։ 100% ադամյան։ 100%, 100%։ Եթե դենս խաշլամա չմեպե։ Է, գիտես։ Հա։ Բա լավ է, լավ է։ Քո կյանքում նոր բան եղավ ինչ։ Հայդ եկեսի մեր։ Նոր բան եղավ, տեսար։ Լավ։ Մեպե ճաշկենք։ Մի ռոպե, այս գնդիկ։ Հերիք, հերիք, ասինը դղան մռուչուդ է։ Են տղան թոչուդ է, սաթից գա կտանք։ Հա, հա, թոսաթից յուտի։ Դա պա, ահա։ Հիմա սա մի քիչ ենք ու դնենք։ Արի, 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 գսեր յա դեր աստված։ Սա արդեն վերցեցինք վրայից։ Գանի, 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 քուչի։ Ես եկ ուզում սոմա։ Դուրս եկա այս ասա մեջ դին որ շուտ չկա։ Ա որ շուտ չկա, կլոր ատակը։ Չի պա, հոմը ճունի։ Կլոր ատակը։ Նա, սա օջախի համար է, չէ՞։ Աշխարհն էլ ակնոջ։ Դե վերջ, փեդը բերեցինք սկսեցինք։ Ոչ մի մարդ հələ չի ngar։ Հայերսինում են, չէ՞ կրակետ շատ խաղաց։ Ասում են, էլի ես իմ, ուրիշ ազգեր չեն սիրում, ես չեմ տեսել իշլատս։ Չեմ անում, ուրիշ ազգերի ինչ են անում, բայց ազգի մեր ազգի հետ բնորոշ հատկանիշներն եմ ուսումնասիրել, այտենց լսել եմ, այտենց լսել եմ։ Այդ դնեք։ Դնեք, կարի։ Ժողովուրդ ջան, դե։ Հես։ Այն մեր մեզ են ասում են, յադեր աստված։ Յադեր աստված։ Դե, իրականում պարզա չէ, որ այս խարույկը կարա չլներ, կարա գազի պլիտայի վրա էլ նույն ձևի շարեք ամեն ինչը, հա։ Եվ էլ էլ դառնում է խաշլամա, էլ հետ կամբա, բայց դե կրակի ու սիրուն է, համեն, քանի որ այսպես անդրանիկ տես, ազգային տես, ժողովրդական տես, մարդ էր եկե, որ դրա համար որոշեցինք այս շատ ավանդական կրակ բարձր։ Ֆեդես, բացի դրան էլ այդ որ ասում էլ սոխից լացս լինում, հա, ասենք ուրախության լացը ճիշտ է, իսկ այս կրակի վրա այս իր մոխիրա, իր ծուխը համեմունք է։ Իհարկե, 100%։ Շատ բանով էլ Սերգե ջան։ Էս էլ ահանենք։ Հա։ Հետո բնության հետ գործ ունենք, էլի։ Հա, գրակի հետ։ Ինչքան բնության հետ շփվենք, առիջվենք, այնքան առողջ կմնանք, հա։ Իհարկե։ Մոտավորապես 40 րոպե սա պիտի եփի, աննան ջան։ Մենք կարան գնանք։ Սպասում եմ երկու հատ փեդել գցեմ։ Լավ։ Երբ մենք պիտի գանք հլա էլի գցենք փեդերը, բանը։ Հա, ոչինչ, հիմա գցենք թող ինքը ժամանակի մեջ այն դեպս անցկունի։ Ինչ է, Սերգե ջան։ Սա օդևի օղիներն են։ Որտեղի։ Օդևի է կոչվում, մրգ օղիներ են, այսպես ասեմ։ Մեր հովանավորինն են։ Օդևի։ Օդևի է կոչվում, հա։ Օդա։ Մրգ օղի է։ Հիմա կփորձես։ Դե ես կարծում եմ, լավ դե չգցենք։ Թե չէ գցի մի խաշլամայի հետ ավելի ճիշտ է, էլի սա քան թե գինին, չէ՞։ Համել ինչ դա համարտ, որ կրակի մոտ ասենք մի բաժակ բան չխմի իր հետ։ Կա, չէ՞ դես բան։ Հա, տակ-տակ են երկաթացեցում։ Այո։ Ճիշտ է։ Ահա։ Ոյ, քեզ բոլ։ Ետ։ Օպա, քեզ դեն շատ եմ սիրում։ Ես քեզ։ Լավ, լավ, հերիքը։ Փակես խմի։ Դուշմանի ապրանք չի։ Օքե։ Լավ, լավ, ջնջիլը կապես տեսա։ Խմի, ծռի։ Խմի, ծռի։ Քեզ նա ասած պետք չի խմել ծռվելու, մա բայց։ Դե ասա, ասողը դու ես։ Ես ուզում եմ խմենք համբարով տեսանք։ Ահա։ Համի մուտքը բարի ձեր օջախում։ Ահա։ Տարին էլ նոր է սկսում։ Թող ուրախության տարի լինի, խաղաղության, բերքի, բարիքի տարի լինի։ Մեկ էլ ինչքան խայտառակ, փորձանք, շարքա հերը մնանք։ Պետք է չէ։ Համաձայն։ Գործերն էլ հաջողություն։ Ես աղու հասնել թող հալալ լինի մեզ։ Ապրես։
Ձեր գնացի սիրելի հետևորդներ, ես մարդկանց բարիքնել ենք աշատնի, որ մենք խնդիր չունենան։ Հա, էլի, հա։ Դրա մասն է։ Հա, հա։ Սիրելի հետևորդներ, ձեր գնացի։ Ահա, ժողովուրդ ջան, հենց որ սկսեց եռալ, ոյ, ոյ, դեժ սիրուրաջ է, լավ չէ։ Այո, եռալուց հետո արդեն անմիջապես եռալուց հետո 40 րոպե հետիպես պետք է բլ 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 եռա։ 40 րոպե։ Սիրելի հետևորդներ, դες համար կանցնի վարկյաններից մեր համար 40 րոպե։ Ես եւ Անդրանիկ եմ գնանք դες միշտ կնստենք։ Հետո կմոնտաժեն եւ դու արդեն պատրած խաշլամեն կլինի մեր սեղանին։ Իսկ ես արդից օգտվելով եւս մեկ անգամ դες հիշեցնեմ, որ դու գրանցվեք իմ ալիքին, տաբեր-տաբեր բաղադրատոմսեր կիմանաք, լավ հյուրերի հետ կծանոթանաք եւ ինձ էլ լավ կլինի, ինչքան շատ գրանցվեն, այնքան ինձ լավ հասկանում ես։ Հա, փողա չէ տալ դերը, ժողովուրդ ջան, հասկանում եք, ջե ինչի մասին։ Եկամուտ, հա, եկամուտ, քրտինքով, հալալ քրտինքով, հալալ քրտինքով, ժողովուրդ ջան, գրանցվեք, իսկ ես ապրելա պետք։ Այդ իսկ ես ու Անդրանիկը գնանք մի քիչ հանգստանանք։ Իրական ժողովուրդը խափեցի 40 րոպե չէր, հետիպես ժամ 10 րոպե եփեց։ Հա։ Երևի քեզ են խափել, գիտես։ Երևի, հա, հա։ Դե լավ, մի հատ նայենք։ Սավաճարներն են հաստատ խափել։ Ինչ գեղեցկություն։ Չէ։ Ой, դիքանուշ, հա, հա, դիսկական։ Շատ լավ է, լավ։ Դե, այսեն խաշլամի ջուր, որ ասում են։ Չէ, Անդրանիկ։ Հա, հա։ Այդ մի սելսա, հետո ջուրը առանձին բաժակներով տանենք, հա՞։ Տես է։ Չէ, տենց անի։ Տենց անենք, դե լավ։ Արդեն շատ բավանդական ասիր։ Բա։ Սերգեյ ջան, մի հատ բան։ Մի բաժակ խմենք երևի։ Խմենք, բայց սեղանը օրհնենք նոր, էլի։ Հա, այդ ո՞նց են անում։ Օրնյա դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, ճաշակես ցուց գերագուրս խաղաղությամբ որ պարգևյալ է մեզի տյարն է, օրնյա լետերի պարգևս ցուր, ամեն։ Ամեն։ Բարյա խորժակ։ Բարյա խորժակ։ Դլից։ Էդ ահա։ Դլից, լից։ Սարկավագի հետ հաց ուտելն է դա, էլի բան։ Հա։ Ահա։ Բարիկ։ Ահա։ Պետք է համով եղնի, խորհրդությամբ բերնի։ Դու լավաշ գուտես թե փոքո։ Ոչ իման չեմ ունես։ Որի։ Ես դուր գինի եմ խմում, ժողովուրդ ջան, հիշեցնեմ մեր հաղորդման հովանավորն է Արլյան գետքում կայքը, որը կարող եք որով պատվիրել այս հոյակապ գինիները, նաև օդևի խմիչները, դա մրգողիա եւ այս հրաշալի բրենդիները, դե այս բրենդին բնականաբար խաշլանի հետ չես ուտի, հոգեղացի չէ։ Բրենդի շոկոլադով վամանտան, չէ՞։ Այո։ Դե ի՞նչ, բարյա խորժակ։ Բարյա խորժակ, ցավը տա։ Հա, փարկ շատ։ Փորձենք։ Հա, հələ դենանք ինչ եղավ։ Փորձենք ինչ եղավ, տեսնենք ինչ եղավ։ Ես էլպես ասած խաշանի դին։ Քե, քե, շատ լավ է, ցիջմես։ Իրա։ Ոյ, հոնդո։ Ամենքսուս։ Չալա, սա ուղակի մահացու։ Այսպես ասած համունի, հիշեցնեմ, ցիլի հետևորդներ, ինչից ենք սկսել։ Ուրեմն, նո, խաշլամայի համար պետք է միս, բնականաբար գառան միս, հա։ Դու դե գանաչի սիրես թե չէ։ Սիրեմ, հա, կարած այդ ուտես։ Հա, գառան գառան միս։ Դե որպեսզի այդպես տրադիցիոն խաշլամա չլինի, որը որ տխուր արդեն են տալիս, կարելի է գեղեցիկ սարքեր դնել։ Նախ վրա ջրի տեղ անում եք գարեջուր։ Մի քիչ ջուր կարելի ավելացնել իհարկե։ Հետո պոմիդոր եք կտրում, սոխ եք կտրում, բիբար եք կտրում, կանաչ։ Կալյանը դե կծու բիբար կսել։ Այդ ամեն ինչը շերտ, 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 շերտ դասավորում եք, գարեջուրը լցնում եք ու դնում եք օջախը։ Եթե օջախ շուլշուլ եք, ինչպես ունեմ ես, ապա հաստատ կունենանք, ասենք, գազ օջախ։ Չէ՞։ Չէ, ես կմենք օջախը շենենլի։ Էլի խմենք կարող ենք օջախի ծուխը թող անպակաս մնա։ Համգսի սենիկ ավանդական քաշլամը համլեց սուզի օջախի կենաց խմին։ Օջախի կենաց, օջախի կենաց։ Թող բոլորի օջախները միշտ ծխա։ Ծառայի բարին բադակների համար։ Շատ լավ։ Ես էլ խմենք եւ ես հիմա անունին նվերներ տամ։ Հա, նվերուն ես։ Մեր հոանավորից։
Ura mena vera. Aha. Dur gini. Cât anăți cămes? Ինչ գինի? Դուր, դուրա կոչվում։ Ֆիրմա, ֆիրմայի անունը դուրա բացում, երևի ինչ որ դուր բացել է, էլի։ Հա, երևի։ Կտրեմ։ Շատ շնորհակալություն։ Թող Աստված բոլորի դռները բացի։ Ես ուտում եմ։ Սերգեյ ջան, ես էլ իմ կողմից եմ բերել մի փոքր նվեր։ Չի, հա։ Հա, դուրը բացվավ, ես հիմա ներս եմ մտնում, էլի։ Լավ այ։ Մենք էլ սիրո նվերներով ենք եկել։ Դա այս յուրահատուկ, ուրեմն, այս վերջին ժամանակների գործերից է։ Հետարքի, սա խուրջինա։ Խուրջինա, հա, այնպես է։ Դա Աստված որը մեր հայ ընտանիքների բոլոր անբանները լիք լինի։ Խուրջինները գրել, հա։ Գարի, էս էլ ծորեն։ Էս էլ ծորեն, ահա։ Ուրեմն, մեջը ինչա, մեջը։ Մեջը։ Ժանայերիզներ են, երկու հատ։ Ահա։ Բա երկերնա իմ երկերից կան, հետո ազգական հա ազգային երկեր են, չէ, հոգևոր երկեր կա, հոգևոր երկեր կա, հա, հայրենասիրական երկ կա, շատ լավ կարոտի երկեր կան, սա էլ երկարանն է, ասենք սիրուն նոտա գրված, նա էս էլ մեր երկանքն է, երկանքն է, շատ լավ, շատ նոտա գրված սիրուն բոլոր երկերը, բոլոր երկերը հայերեն, անգլերեն, ռուսերեն, բարարանով, բանով, ափոս դրա սախախաթը պետք է նոտա կարդալ սովորեմ։ Սովորես։ Այս կապը սովորում ես։ 7 հատ նոտա էլի, հա։ Ներգաստ ինչ չեմ ասի, 7 հատ։ Մինչև 7 հաշվել գիտես, ուրեմն նոտա է կարաս։ Ինչ արեցի։ Դա բան չկա, բան չկա, բան չկա, բան չկա, բան չկա։ Ահա։ Սիրուն կդնենք։ Էս էլ յուրահատուկ էլի նվերա։ Դիսկեր են, դիսկեր են, DVD, CD, ես էլ էլի երկարանն է բոլորը, ստեղ նոտագրված չի ներողություն, բայց հայերեն, անգլերեն, ուսերեն բացադրություն, հա, սեն սիրում բանա, ես մեկ ժողովրդան կաշարկես դասան, այո, փոխանակում արեցի, հա, հետ մի տենց է կոչվում, հիմա տենց է կոչվում, հա, լավ ժողովուրդ ջան, հենց այդքան է, հոյական խաշլամը ստացվել, ռեցեպտը արդեն ասացի, կսարքեք ձեր տներում, կուտեք լավ հյուրերի հետ, ամենակարևորը, որ ձեր սեղանակիցը լինի նորմալ մարդ, ամեն մեկի հետ հաց չի ուտվում, չէ՞։ Հա, մի բաժակ էլ խմենք։ Մի բաժակ, այս, այս հոգևոր հայրեր են։ Ես չեմ, ես քո լյարդից չունեմ ծառի հոգուց է գալիս։ Ես քո լյարդից չունեմ։ Մարմնից չի հոգուց։ Ես սաշիշը կլսինք արդեն սիրուն։ Աչկերն էլ վարը, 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 վարը բուն, Յար սիրուն, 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 բարով տեսա ես գարուն։ Այդ էլ տենց, լացինք։ Ողջ։ Ոչ են մնա կաբրիք։ Լավ է գնանք ներս մարդահայ ուտենք էլ, հա։ Դեստե ո՞ չենք ուտել, ուտել սուրտ է։ Պրձակ։ Հա, պրձակ մենք նա կուտենք։ Հա։ Հա, լավ եկան։ Քեի դե հերիք ընձ։ Դևերս ու հետդ։ Ինչ, ինչ որ։ Շատ շնորհակալ չու։ Շա։ Ենթողեցիր։